Այսենց քայլում եմ Երևանի փողոցներով ու մտածում եմ. Լավ, Երևանում այսքան խաղում եմ ներկայացումներս, բայց մարզեր էլա չէ պետք գնալ։ Ուղղակի մարդ չի կողնորոշվում, որտեղից սկսի։ Էջ միած ին սուրբես մեզ համար, ողջայության դու կապող կամար։ Ոնց հասկացաք, որոշեցինք սկսել էջ միածնից։ Ստեղ խախանդա, ոչ մի սկանդալ չկա։ Այսինքն ինչ սկանդալ եղել է, արդեն փակվել գնացել է։ Սենց նայում եմ, ասում եմ, ես քաղաքին մի հատ նոր հետաքրքիր սկանդալ ա պետք։ Դրա համար աջապ սկանդալ ներկայացումով ես սեպտեմբերի 22-ին և 29-ին կլինեմ ձեզ մոտ, սիրելի Էջմիածնեցիներ։ Նու, ձեզ մոտ ո՞րն ա։ Այստեղ, Կոմիտասի անվան մշակույթի պալատում։ Սիրով կսպասեմ ձեզ, տոմսերն էլ ես համարով։